Գավառ Գեղարքունիք մարզային նշանակության ավտոճանապարհը հիմնանորոգվում է 12.9 կիլոմետր երկարությամբ ճանապարհի շինարարության արժեքը 3 միլիարդ 250 միլիոն դրամ է, հատկացումը պետ բյուջեի միջոցներից։ Նախորդ տարվա հոկտեմբերին մեկնարկած աշխատանքների մոտ 60% արդեն կատարված է։ Լանջաղփյուր, Գավառ, Սարուխան հատվածներում տեղադրվել են ջրահեռացման վաքեր և ասֆալտապատման աշխատանքները արդեն կատարվել են։ Այս պահի դրությամբ Գանձակում ապամոնտաժվել են ծածկը, տեղադրվում են բետոնե եզրաքարեր և ջրահեռացման 50-60 չափի վաքեր։ Հիմնանորոգվող հատվածի 8 կիլոմետրը անցնում է Գավառ քաղաքային և Գանձակ, Սարուխան, Լանջաղփյուր, Գեղարքունիք գյուղական բնակավայրերի միջով։ Հեռացվում է ասֆալտի հին ծածկը, տեղադրվում են խճավազային հիմք, ավազակոպճային շերտ, ասֆալտբետոնե երկշերտ, նոր ծածկ, կառուցվում է ջրահեռացման համակարգ երկաթբետոնե վաքերով, որոնք միաժամանակ ծառայելու են որպես մայթեր։ Այս պահի դրությամբ արդեն ասֆալտապատվել է շուրջ 72 կիլոմետր հատված, տեղադրվել է ջրահեռացման առուներ 8 կիլոմետր հատվածում, ճանապարհը վերջին անգամ հիմնանորոգվել է 2006-07 թվականներին և լուրջ հիմնանորոգման կարիք ուներ։ Երկու տարի առաջ քանդվուք երեսը, վերանորոգին փոսերը լցին, բայց հիմա լավ ասֆալտ են թափում։ Պետական ծրագրով հիմնանորոգվում է նաև Գավառ Գեղարքունիք ավտոճանապարհին գտնվող 5 կամուրջ։ Անահիտ Կարյան, Վարդգես Խաչատրյան, լուրերի համար։